Հոկտեմբերի 21-ին ընտրական վարչությունը սահմանափակ հնարավորություններ ունեցող ընտրողներին տարատեսակ ծառայություններ է առաջարկում։ Ֆիզիկապես սահմանափակ ընտրողների համար հարմարեցված ընտրատեղամասերում ձայն տալու հատուկ խցիկ, քույր ընտրողների համար ընտրաթերթիկ կլրացնելու հատուկ շրջանակ, իսկ արճատես ընտրողների համար խոշորացնող տեսապակի։ Վատթար լսողություն, խուլ և օժանդակություն ստացող ընտրողների համար քվեարկության իրազեկման պաստառ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքեջը հարմարեցված է քույր և կարճատես ընտրողների համար խուլ և վատթար լսողություն ունեցող անձիկ տեղեկություն կարող են ստանալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի հերախոսակապի կենտրոնում տեսազանգի միջոցով։ Ընտրատեղամասային հանձնաժողովի 47,000-ից ավելի անդամ անցնում է դասընթացներ սահմանափակ հնարավորություններ ունեցող ընտրողների հետ զրուցելու վարվելակարգի և վարվեցողության կանոնների վերաբերյալ ԿՀ ժողովրդավարության ծառայություն։